Ես առանձնազրույց եմ ունեցել Ստրասբուրգում Ադրբեջանի պատվիրակության ղեկավար Սամեդ Սեյիդովի հետ։ Ադրբեջանի դիրքորոշումը շարունակում է մնալ անհանդուրժելի։ Ադրբեջանը շարունակում է չընդունել, որ գերեվարված անձիկ ռազմագերիներ են, և մենք տեսնում ենք Ադրբեջանի հատուկ այսպես կարևորության հանցագործությունների դատարանում շարունակվում է մեր ռազմագերիների դատավարությունը, որոնց առաջադրված է Ադրբեջանի քրեական օրենսգրքով ամենածանրագույն մեղադրանքները, ինչը նախատեսում է 14-ից 20 տարի և ընդհուպ որոշ դեպքերում նաև մինչև ցմահ ազատազրկում։ Ադրբեջանի պատվիրակության ղեկավարը հշտակ նշել է, գերեվարված անձանց մասին, վերադարձի մասին քննարկում հայկական կողմի հետ կարող է լինել միայն այն դեպքում, եթե Հայաստանը ճանաչի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, բնականաբար Արցախի գրավյալ 75%-ը ներառյալ։ Մեր դիրքորոշումը եւ իմ դիրքորոշումը հստակ է. Ադրբեջանի հանդեպ պիտի կերարվեն կոնկրետ պատժամիջոցներ, եւ ես առաջարկում եմ մեր գործընկերներին, այս խորհրդարանին, ես ինքս դիմել եմ միջազգային կառույցներին, բայց խորհրդարանի կողմից դիմումը շատ ավելի ազդեցիկ կլինի, հստակ պատժամիջոցներ կիրառել Ադրբեջանի հանդեպ, օրինակ Եվրոպայի խորհրդում պիտի կասեցվի Ադրբեջանի պատվիրակության լիազորությունը, Նավալնու Պրիչոսկան խառնվում է, Եվրոպայի խորհուրդը Ռուսաստանի հանդեպ պատժամիջոցակիրառում զրկում է Ռուսաստանին ձայնի իրավունքից, ավելին կալանքներ պիտի դրվեն Ալիևի, նրա կլանի և նրա ընտանիքի բանկային հաշիվների վրա։ Դա մենք կարող ենք անել, և ես դիմում եմ խորհրդանում ներկայացված քաղաքական ուժերին միասնական հայտարարությամբ, կամ ես չգիտեմ, ուղերձով դիմել միջազգային կառույցներին և նշել այլևս այն կոնկրետ պատժամիջոցները, որը պիտի կիրառվի Ադրբեջանի հանդեպ, այլապես մենք շատ երկար ենք սպասելու մեր տղաներին։